Ճանապարհներ մասին, պարոն Գրիգորյան, Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Օվերչուկը եւ Ադրբեջանի փոխվարչապետ Մուստաֆաևը վերջերս հայտարարում են, որ ապա շրջափակվելիք ճանապարհները լինելու են տվյալ պետության ինքնիշխանության ներքո, այսինքն անգամ Մուստաֆաևը ասում էր տրանսպորտային միջանցքը արտարածքայնության հետ կապ չունի, հա, բայց պնդում է, որ նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն պետք է այն հսկեն Ռուսաստանի ԱԴՑ-ի ծառայողները, միջդեռ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հղում է անում Պուտինի հրամանագրի վրա, ըստ որի ԱԴՑ-ն պետք է վերահսկի Հայաստանի պարտավորությունների կատարումը։ Այստեղ է հիմնական տարակարծությունը, որ համաձայնություն չի կայացվում ապա շրջապատման հարցով։ Դա ոչ թե տարակարծություն է, այլ պայմանավորվածություններից դուրս գալու գործընթաց, այսինքն մենք մի բան ենք պայմանավորվել նոյեմբերի 9-ով, Ադրբեջանը մեկ այլ բան է փորձում հանրությանը ներկայացնել եւ միջազգային հանրության մոտ տպավորություն ստեղծել, թե կա այլ պայմանավորվածություններ, բայց բոլոր փաստաթղթերը եւ բոլոր գործընթացները ապացուցում են, որ չկա որևէ հարց միջանցքային տրամաբանությամբ։ Մենք հրապարակային բազմաթիվ անգամ ասել ենք եւ մեր դիրքորոշումը շարունակելի է մնալ դա, որ միջանցքի տրամաբանության որևէ հարց չի լինել։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի հայտարարությանը, եթե ադրբեջանական կողմը անկեղծ է, մոտակա 1-2 օրվա ընթացքում հնարավոր է ապա շրջափակում կատարել, իրականում, եթե նրանք միջանցքային տրամաբանությամբ պահանջներ չներկայացնեն։ Անցակետերը կառուցված են հայկական կողմից։ Անցակետերը կառուցված չեն, բայց գիտեք, որ կառավարության շրջանառության մեջ է գտնվում 3 անցակետ բացելու, պարամետրերը շարունակում են քննարկել, համաձայնության դեպքում շատ կարճ ժամանակում հայկական կողմը կարող է պատրաստի ունենալ բոլոր այդ ենթակառուցվածքները, որպեսզի ապա շրջափակումը տեղի ունենա, բայց այստեղ նաև մի բան է կարևոր։ Ամբողջ պրոցեսը պետք է լինի փոխադարձության սկզբունքով։ Այսինքն, սա չի նշանակում, որ ապա շրջափակում միայն Հայաստանի մասին է, որտեղ նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը սկզբում ասում է, որ ապա շրջափակում են բոլոր տնտեսական եւ ենթակառուցվածքները, որի մեջ է մտնում նաեւ ճանապարհները։ Այսինքն, առաջինը սա պետք է կատարվի, հետո մնացած դրույթները տրամաբանորեն, եւ մեր մտածումը շարունակում է այս մնալ։ Եթե անկեղծ լինեն, կարելի է մի քանի օրում այս հարցը լուծել, եւ եթե չենք լուծում, նշանակում է անկեղծ չեն, նշանակում է այդ պնդումները, որ մենք արտատարածքային ինչ-որ բան չենք պահանջում, իրականությանը չի համապատասխանում։ Հրապարակային այդպիսին են հայտարարում, գործընթացի ժամանակ պահանջում են այնպիսի մեխանիզմներ, որոնք կարող են այդպիսի տրամաբանություն ենթարկել, ինչը մեր կողմից բնականաբար մերժվում է եւ գործընթացը դժվար է առաջանում։ Հայաստանը այդ հանձնաժողովում միայնակ է հակամիջանցքային, այսպես ասենք, բառապաշարում։ Հայաստանը շատ հարցերում է միայնակ եւ վերջին 2-3 տարիների ընթացքում դա կարծում եմ հարաբերական էլ է տեսանելի։ Շատ հարցերում, այո, Հայաստանը միայնակ է եւ սա է խնդիրը ամբողջ այս ֆորմատներում տեղի ունեցող գործընթացների։